Կնացրաբուխ թերևս այսպես կարելի էր բնորոշել Լիբանանի մշտապես փխրուն խաղաղությունը։ Մինչև 90-ականները տևած քաղաքացիական պատերազմից հետո մասնագետները հիմա էլ խոսում են քաղաքացիական նոր պատերազմի հավանականության մասին։ Հոկտեմբերի 29-ին հրաժարական ներկայացրած Սաադ ալ-Հարիրին երեկ հայտարարել է, որ չի վերադառնա վարչապետի պաշտոնին։ Դա իր վերջնական որոշումն է։ Օրեր շարունակվող բողոքի ակցիաները, որոնք վաղուց արդեն ոչ թե տնտեսական, այլ քաղաքական բնույթ ունեն, երկու շաբթի օրը առավել վտանգավոր վիճակի հասան, երբ բախումներ եղան մի կողմից նախկին վարչապետ Սաադ ալ-Հարիրի սունիական Ալ-Մուստակբալ կազմակերպության, մյուս կողմից շիաների Հզբոլլահ և Ամալ կազմակերպությունների միջև։ Դրանից հետո Լիբանանի բանակն ու ժանդարմերիան վերահսկողության տակ վերցրին Լիբանանի մայրաքաղաք Բեյրութի արևմտյան թաղամասերը։ Այս ցույցերի ֆոնին հրաժարական ներկայացրած վարչապետ Սաադ ալ-Հարիրին երեկ հայտարարել է, որ ինքն այլևս չի վերադառնա վարչապետի պաշտոնին և իր որոշումը վերջնական է։ Ես այդ որոշումն եմ ընդունել, որովհետև ճգնաժամից այլ ելք չեմ տեսնում, քան տեխնոկրատների կառավարություն ստեղծելը։ Ես չեմ հավակնում, որ ասեմ, կամ ես եմ ստեղծելու այնպիսի կառավարություն, որը բավարարի մարդկանց պահանջները կամ ոչ ոք։ Հարիրին նաև հույս է հայտնել, որ նախագահը շուտով խորհրդարանական խորհրդակցություններ կսկսի երկրում նոր կառավարություն ձևավորելու համար։ Ես լիահույս եմ և վստահ, որ այս պարզ և վճռական որոշման մասին հայտարարելուց հետո Հանրապետության նախագահը անմիջապես խորհրդարանական խորհրդակցություններ կսկսի նոր վարչապետ ընտրելու համար։ Միաժամանակ հայտնի է դարձել, որ Լիբանանի արմիությունները աջակցել են ցուցարարների կոչին առաջիկա օրերին համընդհանուր գործադուլ սկսել։ Բողոքի համազգային ակցիան, որը կընդգրկի պետական հատվածն ու մասնավոր ընկերությունները, կսկսվի նոյեմբերի 28-ին Բեյրութում և կշարունակվի 3 օր։ Տիսնի Ալագուլյան, Հորիզոն։ Լիբանանում տեղի ունեցող իրադարձությունների հիմքը թերևս պետք է առավել խորքում փնտրել։ Հետպատերազմյան Լիբանանի կյանքում բեկումնային եղավ 2005 թվականին երկրի այդ ժամանակ արդեն նախկին վարչապետ Ռաֆիկ ալ-Հարիրի իսպանությունը։ Դա տեղի ունեցավ ականապատված մեքենայի պայթյունով։ Այն, որ դա պատահական չէր, ոչ ոք չէր կասկածում։ Սիրիայի ազդեցությունը Լիբանանում նվազեցնել ցանկացող հանրահայտ գործչի իսպանությունը երկրում սկիզբ դրեց հակասիրիական խոշոր շարժման, պահանջելով Լիբանանից դուրս բերել սիրիական զորքը։ Սա թերևս առիթն էր, խոշոր մի գործընթացի, որում արևմուտքի ներգրավվածությունը կար։ Հակասիրիական հենքի վրա սկսված բազմահազարանոց շարժումը ստացավ Մայրիների հեղափոխություն անունը։ Այսպես կոչվեց, նկատի առնելով գունավոր հեղափոխությունների համատեքստը և լիբանանյան դրոշի վրա պատկերված Մայրին։ Արդյունքը եղավ այն, որ 2005 թվականի ապրիլին Լիբանանից հեռացավ սիրիական վերջին զորամիավորումը 30 տարվա ներկայությունից հետո։ Ապա նաև հեղափոխական գործընթացներից հետո Ռաֆիկ ալ-Հարիրի որդին Սաադ ալ-Հարիրին դարձավ նրա ղեկավարած հանուն ապագայի ընդդիմադիր շարժման ղեկավարը և ընտրություններում ջախջախիչ հաղթանակ տարավ, հետագայում ստանցնելով վարչապետի պաշտոնը։ Սաադ ալ-Հարիրին դարձավ լիբանանյան պատմության նոր փուլի գլխավոր դերակատարը, որին ոչ այնքան հեշտ ճանապարհ բաժին հասավ։ Արևմուտքից վերադարձած ու նաև Սաուդյան Արաբիայի հերակա աջակցությունը ստացող Սաադ ալ-Հարիրից կարծես թե ակնկալիքները ավելի մեծ էին։ Նա վարչապետի պաշտոնը զբաղեցրեց 2 անգամ, հայտնվելով բավական վտանգավոր երկընտրանքի առջև։ Մի կողմում Սիրիայի հետ լավ կապեր ունեցող և Իրանի ազդեցությունը վայելող Հզբոլլահն էր, մյուս կողմից արևմուտքի լավագույն դաշնակից Սաուդյան Արաբիան։ Բայց իր գործունեության հատկապես վերջին շրջանում Սաուդյան Արաբիայից ազդակներ հնչեցին, թե Սաադ ալ-Հարիրին կարծես թե շեղվել է իրենց նախընտրած քաղաքական գծից։ Պատահական չէ, որ 2017 թվականի դեկտեմբերին, երբ Սաադ ալ-Հարիրին Սաուդյան Արաբիա գնաց, այնտեղից հայտարարեց, թե Իրանը միջամտում է Լիբանանի գործերին։ Ապա այնտեղից նրա հրաժարականի մասին հայտարարություն հնչեց։ Դրանից հետո մի քանի օր չէր վերադառնում, իսկ լիբանանյան մամուլը սկսեց գրել, որ նա Սաուդյան Արաբիայում է պահվում իր կամքին հակառակ և տնային կալանքի մեջ է։ Չնայած առերևույթ ցույց տրվող հյուրընկալությանն ու հրապարակվող լուսանկարներին, այդուհանդերձ ուղերձներ կային, թե իր գծից, այսպես ասած, շեղվելու պատճառով Սաուդյան Արաբիայում Սաադ ալ-Հարիրին իսկապես ստիպում են հրաժարական տալ։ Օրեր անց իհարկե նա վերադարձավ և հրաժարական այդպես էլ չեղավ։ Այստեղ դեր խաղաց ֆրանսիական միջնորդությունը։ Բայց 1 տարի անց տնտեսական փոփոխությունների պահանջի ֆոնի վրա ի վերջո Սաադ ալ-Հարիրին հրաժարական տվեց։ Սա սակայն սկիզբներ նոր շրջափուլի։ Եվ Լիբանանում ծայրառած գործընթացները ավելի շատ Իրանի ազդեցությունը տարածաշրջանում նվազեցնելու միտում ունեն։
Գործնականում այն այժմ ընթանում է Իրանի կողմ ու դեմ ուժերի միջև։ Լիբանանը մեզ համար առանձնահատուկ նշանակություն ունի։ Բարեկամ երկիր լինելու զատ երկու կարևոր հանգամանք կա։ Լիբանանի մշտապես փխրուն կայունությունն է պատճառը, որ դեռևս 1978-ին այնտեղ տեղակայվեց ՄԱԿ-ի խաղաղապահ առաքելությունը։ 2014 թվականից ՄԱԿ-ի հովանուն ներքո խաղաղապահ առաքելությունը իրականացնում նաև Հայաստանը, ուր որը կլրանա այդ առաքելության իրականացման 5 տարին։ 32 զինծառայողներ ծառայություն են իրականացնում երկրի արևմտյան հատվածում, Իտալիայի հրամանատարության ներքո ապահովելով զինավանի անվտանգությունը և անցակետերի հսկողությունը։ Եթե հայկական զորախումբը սահմանափակվում է զուտ խաղաղապահ առաքելությամբ և չի առնչվում տեղի ունեցող գործընթացներին, ապա քաղաքական գործընթացները կարող են ուղղակի առնչություն ունենալ Լիբանանում ապրող հայ համայնքի վրա։ Լիբանանահայ համայնքը այստեղ ձևավորվեց ցեղասպանությունից հետո 1915-ից 1939 թվականների գաղթականության 3 ալիքների արդյունքում։ Սկզբում հայերի թիվը հասնում էր մոտ 300 հազարի, սակայն մի քանի տարի առաջ այդ թիվը մոտ 80 հազար էր։ Ինչպես մերձավոր և միջին արևելքի մյուս երկրների, այնպես էլ Լիբանանի հայ համայնքի դեպքում ծառացած են նաև ֆիզիկական անվտանգության ու արտագաղթի մարտահրավերները, որոնց հիմնական պատճառը ներքին ու արտաքին ցնցումներն են։ Հայերը հիմնականում բնակվում են Բեյրութում, Տրիպոլիում, Սեյդանում, Զահլեում, թե թվականակով, թե ազդեցությամբ Լիբանանահայ համայնքը համարվում էր մերձավոր արևելքի ամենաազդեցիկը հոգևոր մշակութային կյանքում։ Հայերը ակտիվորեն ներգրաված էին նաև քաղաքական կյանքում։ Ներկայացված լինելով խորհրդարանում և կառավարությունում, Լիբանանահայությունը համարվում էր Լիբանանում գոյություն ունեցող 6 գլխավոր կրոնադավանական համայնքներից մեկը՝ Շիաներից, Մարոնիներից, Սունիներից, Դրուզիներից և Քրիստոնյա ուղափառներից հետո։ Ինչպես այս ամենը կանդրադառնա հայ համայնքի վրա և ինչպես են ընթանում գործընթացները։ Կանդրադառնանք տեղավարում իմ գործընկեր Սաքարյանի և Լիբանանում գործող Ազդակ թերթի խմբագիր Շահան Կանդահարյանի հետ։ Շնորհակալություն, պարոն Այկ։ Նախ սկսենք, պարոն Կանդահարյան, ձեզնից։ Դուք նոր եք եկել Լիբանանից և առաջին տեղեկությունները առաջին ձեռքից կարող եք մեզ հանձնել։ Ինչպիսին է իրավիճակը հիմա։ Շնորհակալություն առիթի համար։ Բարդ է իրավիճակը, բավական անորոշ։ Եվ հանկուցալուծման ուղիները դագավին չեն երևար, ճշմարտապար։ Պետք է անպայման նկատի ունենալ, որ բացի փողոցի կամ փողոքի գործողություններու կամ փողոքարգու զանգվածի կազմակերպած ցույցերը, նաև քաղաքական իմաստով անորոշություն է, այն առումով, որ վարչապետի հրաժարականով նաև հրաժարված կնկատվի կառավարությունը, պաստորեն գործադիր իշխանությունը չի աշխատում, չի գործում։ Իսկ խորհրդարանը, գործող խորհրդարանը չհաջողեցավ մի քանի անգամ նիստ գումարել, նախ ցուցարարները արգելապակեցին ճանապարհը, որպեսզի պատգամավորները հասնեն խորհրդարան և գումարեն նիստը։ Երկրորդ, որոշ պատգամավորական խմբակցություններ բոյկոտի ենթարկեցին խորհրդարանի նիստը, ուրեմն խորհրդարանը չէ լուծարված, բայց կորզնապես չի հաջողիր նիստեր գումարել քվորումի կամ օրինատիվի բացակայության պատճառով։ Մենք դրան դեռ կանդրադառնանք, իսկ դրսում ցույցեր դեռ իրականացվում են։ Այո, ցույցեր անկարգություններով են շարունակվում։ Այո, հիմնականի մեջ ճանապարհներ փակելով, բողոքի դարբեր գործողություններով դրսևորումներով, երբեմն ցերեկվա ընթացքին բնականոն կյանքի վերադարձով, համեմատաբար բնականոն կյանքի, որովհետև և տրամադուները շատ սահմանափակ ձևով կգործեն, լիարժեք չեն աշխատիր, վաճառատուները ֆինանսատնտեսական ծանր հետևանքի պատճառով հայտնված են շատ դժվար կացության մեջ, բավական հաստատություններ գործարարական փակված են արդեն, երեկոյան հատկապես կհասկանա փողոքի գործողությունները, համեմատաբար ավելի մեծ հանրահավաքները, իրավիճակը լարված է, որովհետև նաև միջատեպեր կարծանակրվին դարբեր համայնքներու, ուրեմն համագիրներու միջև, ներքրիստոնեական նաև միջատեպեր արձանագրվեց անարջի օր, այսինքն փողոցի վրա փախումնային բռնության իմաստով որոշ միջատեպեր, քաղաքական անորոշություն և ֆինանսատնտեսական ընդհանուր ծանր հետևանք և, ինչպես դուք բանացեցիք ռեպորտաժի մեջ, քնած հրապուխ կարծեմ ճիշտ բանացել է ընդհանուր իրավիճակին։ Շնորհակալություն, պարոն Կանդահարյան։ Սաքո, պարոն Կանդահարյանը նշեց, որ խորհրդարանում տեղի չեն ունենում նիստեր, բայց նաև երեք Սադալ Հարիրին հայտարարեց, որ այլևս ես չեմ մտնում փաստորեն վարչապետական այդ մրցավազքի մեջ, դա իմ վերջնական որոշումն է, սա ինչ կարող է նշանակել։ Քրիստինե, զարմանալիորեն, ինչպես թուն քիչ առաջ նշեցիր, այսօր Լիբանանի մեջ գլխավոր քաղաքական թեմքը Սաադ Հարիրին է։ Դարբեր հանգամանքներու բերումով իր գադարած քայլերուն և երեք նույնիսկ երբ կսե ես չեմ ուզեր ալ կառավարություն կազմել, ցարտ այսօրալ վերլուծապաները հղում կգադարեն իրեն և իր մե ակնկալիքներ ունեն։
պետք է նաև նշել, որ այսօր Լիբանանի քաղաքական ընդհանուր դեսաթաշտը լուրջ ցնցում գաբրի։ Ցնցում գաբրի 2016 թվականին գայացած համացայնության առումով, երբ հարիրի կարողացավ Իրանը և Սեուդական Արաբիան համոզել և նախակա ԱՕՆ-ի նախակայությունը հաջողցնել։ Այսօր այդ լուրջ խախտում գա, լուրջ ցնցում գա և հստակ է, որ Սաադ Հարիրի նաև կփորձի ժամանակ շահել։ Կփորձի ժամանակ շահել ցևով իր ташնագիցներուն խոսք հասկացնելով նաև իր ընտիմատիրներուն կամ շիիթ հատվածին հետ նոր համացայնության մը գալու համար։ Հստակ է, որ բոլորը կհավատան և հստակ է, որ Հարիրի այսօր ինչպես երեք գլխավոր խաղացողն է եւ անպիտի կարողանա միայն Լիբանանը դակնաբեն դուրս բերել։ Եթե ասում է ժամանակ է շահում Սաադ Հարիրին, արդյոք սա նշանակում է, որ այդուհանդերձ չնայած նա ասել է, որ ես այլևս չեմ լինի վարչապետ, նա վերադառնա։ Չէ բացառված, բայց կգարձեմ, որ հիմնական պատճառը հրաժարելու կառավարություն կազմելը իր որոշ չափով պայմանական մոդեցումները, որ նաեւ համահունչ էր ցուցարարներու, այսինքն գազմել պրոֆեսիոնալները, փորձակետները, մասնակետները գազմված ցեամգարավարություն, որոն հիմնական գործառույթի, հիմնական առաքելությունը պիտի լինի ամենագարճաժամկետ միջոցին գազմագերվել խորհրդարանական արդահերտ ընդրություններ։ Իհարկե այս բոլոր իբրև քաղաքական պլատֆորմ բաշխունաբես չեն հայտարարված, բայց համահնչեղությունը ցուցարարներու եւ ասենք վարչապետի գողմեք, այսինքն կորձող հետո հրաժարյալ վարչապետի, Սաադ Հարիրի գողմեք կառավարություն գազմելու կամ չգազմելու այդ պայմանական մոդեցումներու հիմնավորումները ընդառաջ գեգետրոնանան այս դվյալներուն վրա, բայց չեմ մոռնալ, որ նաև միջազգային երաշխիք է Սաադ Հարիրին եւ գար պետք է ասել համալիբանանյան, ուրեմն համացայնություն, համախողություն գետրոնանալու Սաադ Հարիրի անձի շուրջ, նկատի ունենալով նաև դեպի միջազգային հարություն, դեպի միջազգային ընդանիք իր ընդունելիությունը, իր ընկալելիությունը եւ այդ ճամփով նաեւ այս տնտեսական բաշարումը ցեվումը ճեղկելու եւ ֆինանսա-տնտեսական իրավիճակը վերականգնելու ուղղությամբ միջազգային երաշխավորի գարկավիճակը իբրև այդպեսին նկատի ունենալու։ Ահա այդպիսի առավելություններ ունեցող, բայց տեխնոկրատների կառավարություն փաստորեն ձևավորել ցանկացող վարչապետին այդ առաջարկը ինչու ընդունելի չէ քաղաքական ուժերի կողմից։ Ընդունելի չէ, որովհետև քաղաքական ուժերը այդ բոլորի մեջ նաև կնկատեն քաղաքական ճաշտի, գուսակցական տրվածքի, համայնքային ընդհանուր համագարքի չեզոքացում, որովհետև ցուցարարները չեն բահեր նաև իրենց այդ առաջադրանքը եւ հիմնական նաև, գիտեք, այս ցույցերը բոլորը սկսան նաև գենցաղային խնդիրներով, քաղաքացիական բանջարներով, իրավունքներով, բայց շատ արագ գդրուկ անցում գադարեցին դեպի քաղաքական արտություն եւ հիմնական ուղությունը նաև երկրի ապա համայնքայնացումն է կամ ապա գուսակցական pedagogանացումը ընդհանուր pedagogական գարկավիճակի, ինչը նաև որոշ չափով ընդունելի էր նաև հանրապետության նախագահի մի քանի ուղերձներով, որ հանդես եկավ հանրապետության նախագահը, չփացարեց, որ այս առաջադրանքը նաև իր առաջադրանքն է, բայց ամբողջ խնդիրը այս հիմնական վաղճանական նպատակին հասնելու համար, այսինքն համայնքային համագարկեն դեպի քաղաքացիական պետություն անցում կատարելու համար հանքրվանային փուլերը պետք է անցնի, որովհետև դաստամյակներու վրա գայացած արմատավորված համագարկը միջհամայնքային համակոյակցությունը Լիբանանի եւ գդրուկ անցումը կգրնա նաեւ այդ բոլոր համայնքներու իրավունքներու վերաթասավորման ընդհանուր բարդ իրավիճակը ստեղծել և շատ նրբանգած ծևով այդ բոլորը հաշվարկված են և օրենսդիրում, և գործադիր իշխանության մեջ, և ընդհանրապես pedagogական հիմնարկներու մեջ, ընդհանրապես pedagogական և հասարակական ամբողջ համագարկը այդ օր վրա հիմնված է, և գդրուկ անցումը շատ անորոշ ծևով, թե եղանակը, թե ուրեմն թրվածքը գրնա նոր պարտությունները ստեղծել, այսինքն նպատակի շուրջ գրնամ ասել նաև ընդհանուր համալիբանանյան գրնա համախոհություն կոյանալ, բայց հոն հասնելու եղանակները գդրուկ, ամիջական կամ հանքրվանային հիմնական ճամփապաժան է։
Շուրջ մեկու գես տարի է վեր անընդհատ ամերիկացի Փարսաստիճան Պաշտոնյաներ Բեյրութ Բաբդայի նախագահական բալատ գուքան եւ վահանջներ գտնեն։ Վահանջները ինչ են՝ Հզբալլան հերացնել, Հզբալլան մեկուսացնել, Հզբալլան բաջել եւ բնական է որ նախագահան որպես տաշնագիցը եւ հավատարիմ քաղաքական գործիչի իր ղերբարը երբեք պիտի չընդունի որ Հզբալլան դուրս մնա եւ դառնա մարգինալ ուժ։ Եվ այդ իրավիճակում ինչպիսի սցենարներ են հնարավոր։ Գիտեք, ես կգարձեմ, որ Սաադ Հարիրի հիմա որոշած է որոշ շրջանը հանգիստ առնել։ Այսօր շրջանառության մեջ դրված է նոր անունը, որ կգոչվի Սամիր Խաթիբ, Սյուննի համայնքեն լավ գաբեր ունեցող շիիտներուն հետ եւ ըստ երևույթին ան կպատրաստվի ընդունիլ նախագահ Աունի Սենգ Զինգ նշանակելու վերաբերյալ անվանումը։ Անգեյետ դեղի պիտի ունենան խորհրդակցություններ, Բարդաթիր խորհրդակցություններ, որոնց արդյունքով հավանաբար Լիբանան ունենա նոր վարչապետը։ Սակայն հստակ է Քրիստինե, որ այսօր Լիբանան նոր փուլ մը գաբրի։ Այսօր Լիբանան դարբերը ինչ էր 17 հոկտեմբերին առաջ, գա նոր քաղաքական ուժը, որուն երևելի դեմքերը ցարտստակ չեն, թիմագի դագ են, խոսքը ցուցարարներու մասին է եւ անոնք անպայման որոշիչ դեր պիտի ունենան Ղարաչիգա ցանկացած կառավարչի մեջ։ Բնականաբար այս ամենը ինչ քննարկում ենք, նաև մեր շահերը պիտի նկատի ունենանք, ինչպես սա կարող է ազդել հայ համայնքի վրա եւ հիմա ինչ դերակատարում ունի հայ համայնքը։ Գիտեք, հայ համայնքը, լիբանանի համայնքը փաղաթրիչ մաս է ընդանուր լիբանյան հասարակության եւ այսօրվա ճգնաժամի հետևանքները շատ ծանր են բոլոր համայնքներու համար, ընդառաջ հասարակության համար, հատկապես ֆինանսական, դնդեսական եւ տրամադնային իրավիճակը։ Գիտեք, լիբանյան բանկային համակարգը իսկապես առանձնանշանորյալ էր եւ քաղնիացման սկզբունքը հաշիվներու եւ նաեւ այդ տրանսֆերներու առաջակայանությունը, ջգունությունը, որ ուներ Լիբանանը, փաստորեն Լիբանանը իր դնդեսությունը զարգացնելու դարբեր կորձոնները, այսինքն հատկանշված չի այն առումով, որ նման պայմաններում մեջ սփոսաշրջության մեծ դարողություն չկա, չնայած վերջին համեմատական ավելի հանգիստ վիճակի մեջ որոշ առավել արձանագրեց նաև այդ մարզը, բայց ամենայն դեպս դնդեսության, ասենք հյուղադնդեսության մարզ, ջարդարարվեստի մարզ նման պայմաններում մեջ որոշ սահմանապակ արդյունավորումներու գերտային բանկային համակարգը, որ շատ առանձնանշանորյալ էր եւ հատկանշված էր դնդեսության իբրև հենք, իբրև հիմ, նաև այս վերջին ճգնաժամին աստվեցա, որովհետև նաև Կենտրոնական բանկը բնականաբար կապված է ուրեմն եւ միջազգային բանկին եւ Նյու Յորքի մեջ գործող համաշխարհային բանկի նման կենտրոնադիղիներու եւ այդ բոլորը ըստ էության նաեւ քաղաքական արգելակումներ կան ազատ շարժելու հետսեդե օղակը ներսնելու եւ չարաշ որ գսեի տրամադուները բանկերը շատ համանապակ ձեւով աշխատին, այդ բոլորը բնականաբար գաստեն մեծ գործառնություններով, ոչ միայն մեծ գործառնություններով, նաև ուրեմն ընդհանրապես ժողովրդի անհատական եւ բիզնես առումով եւ ընդհանրապես գործառնություններով առումով։ Այս ամենը նկատի առնելով, Սակո, դու ուշադրություն ես դարձրել, որ Լուսավոր Հայաստան Կուսակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը վարչապետին դիմել է Լիբանանահայերին աջակցություն ցույց տալու համար։ Նախ մանրամասնենք ինչի մասին է խոսքը եւ արդյոք իսկապես այդ ակնկալիքը կա։ Գիտեք, նախ պետք է ասել, որ ճիշտ է Լիբանանը գանցնի դակնա բեմը, բայց ասել, որ խուճապ կա, սխալ պիտի լինի։ Հավանաբար Հայաստանը չունի հադուկ նախաձեռնություններու սենք պատետ մգամ սպյուրքի ցանկացած խաղուտներու մեջ նման դակնաբներու վերաբերյալ կորձելու համագարկը, դերևս ադ է որ մեզի գբաքսի, այո ճիշտ է, այսօր կան լիբանանահայ երիտասարդներ, որոնք կցանկան Երևան գալ որոշ պայմաններով, որոշ աշխատանքի առումով, աշխատադեղեր ստեղծելու առումով, սակայն հստակ է որ այդ խաղուտը պիտի շարունակե մնալ։ Սպասելի է որ Հայաստանի վարչապետը արձականքի այս բոլորին, սակայն ինչպես քիչ առաջ էսի, կարևորը սպյուրքի հետ վարվելու եւ նման դակնաբներու առումով կորձելու հադուկ
համագարկ մը պետք է ստեղ ձևի, որ ցարտ մենք չունենք։ Համաձայն եք այս մտքի հետ։ Համաձայն եմ եւ օրինաչափ կնկատեմ նաեւ Հայաստանեն եղած անհանգստությունը, գոչերը կամ բեդության ներգրավվածությունը նման ճգնաժամի վարակային որևէ բեդություն իր տվյալ ճգնաժամի մեջ հայտնված երկրի մեջ իր քաղաքացիներուն դիրություն ունելու հատկապես անվտանգության իմաստով, սա ուրեմն շատ միջազգային պրակտիկա է եւ բոլորն շատ հասկանալիորեն իրենց բարդավորությունը գսեբեն նման ուրեմն դիրություն ունելու առումով։ Եվ կարծեմ, որ որոշակի փորձ կուտակած է Հայաստանի բերությունը ճգնաժամի մեջ հայտնված հատկապես մերձավոր արևելյան տարբեր երկրներու մեջ գործող հայ համայնքի հետ հարաբերություն մշակելու կամ նման ճգնաժամային պայմաններ հաղթահարելու առումով։ Բայց կարծեմ, որ շատ կարևոր է, որովհետև Լիբանանը, ինչպես մերձավոր արևելքի տարբեր համայնքներ, Հասական մեր Սպյուրքի ամենագազմագերբ իրենց գառուցակարգված հաստատություններով եւ հոգեւոր եւ քաղաքական կուսակցություններով եւ ազգային մարմիններով այդ բոլորը պետք է համագարկված ձևով ունել ուրեմն համայնքի պատասխանատուներու հետ դարբեր սցենարներ քննարկելով եւ դարբեր սցենարներու գիտեք այնտեղ շատ ակտիվ կգործի նաեւ Հայաստանի Հանրապետության դեսպանությունը որ այս առումով գամուրջի դեր կգադարի բնականաբար Դուք նշեցիք նաև, որ Լիբանանի մեջ գծարային հայկական զինյալ ուժերու ստորաբաժանումը, իբրև խաղաղ առաքելություն, այսինքն բազմաթիվ քաղաքական, պետական, զինվորական կորձոններ կան, որոնք առնչված են եւ ներգրավված են եւ պետական իմաստով եւ հասարակական համայնքային իմաստով։ Ես կարծեմ, որ սկսելու համար խորհրդակցություն քննարկում պետք է լա պետական միավորներու կամ ուրեմն համայնքի պատասխանատուներու միջեւ։ Ինչ անհրաժեշտություն ունի համայնքային սպահին այս իրավիճակում։ Նշվեցավ արդեն, որ խուճապային իրավիճակ գոյություն չունի, որովհետև առ այս պահը պարկասով փախումնային կամ զինվորական միջատեբեր չկան, չնայած որոշ դեպքեր արձանագրվեցան, բայց կարծեմ, որ ամեն իմաստով նախապատրաստվելի եւ օժանդակություններու եւ համայնքի անվտանգությունը, որտեղ նման իրավիճակները անցած է երկիրը եւ յուրաքանչյուր համայնք ինքնագազմագերպման առումով ընկերային իմաստով, դնդեսական իմաստով եւ նաեւ անվտանգության իմաստով։ Այս բոլորը կարծեմ, որ հիմա որ նաեւ պետականություն ունեցող ժողովուրդ ենք, բնականաբար նաեւ պետությունը իր մտահոգությունները կունենա, իր հայեցակարգը կունենա եւ ինչպես փորձեցի պատասխանել, շատ կարեւոր է, որ դեղի համայնքի պատասխանատուներու հետ համագարկվի այդ բոլորը։ Այս հարցը երկու կողմերին է ուղված։ Միչ այս, այսինքն հիմա էլ հայերը ներկայացված են խորհրդարանում, կառավարությունում եւ այսպես, եթե տեխնոկրատների կառավարություն ստեղծելու այդ գաղափարը լինի եւ կրոնադավանական այդ սկզբունքը դուրս գա, արդյոք այստեղ վտանգ չի ստեղծվի, որ կարող են նաեւ հայերը ներկայացված չլինեն։ Ես չեմ կարծեր, որ գդրուկ համայնքային համագարկը դուրս կգա այս անկրվանին մանավանդ եւ կգարձեմ, որ հիմա միջին բանաձևը, որուն վրա կենտրոնացած է ընդհանրապես եւ խորհրդակցությունները եւ քննարկումները, խառն, այսինքն եւ փորձակետները եւ քաղաքական թեմքերը համադեղ կառավարության գազմության առաջադրանքն է, իբրև միջին լուծում։ Կարևոր է նաեւ, որ ուրեմն փոխարկու զանգվածը ցուսարարները ընդունին, բայց այստեղ խնդիր կա, որտեղ մինչեւ առ այս բահը այդ փոխարկու զանգվածները ներգայացնող լիազոր մարմին, ներգայացական մարմին գոյություն ունի, որուն հետ կարելի է փանակցություններ վարել եւ միջին լուծումներու հանգել։ Դարերային շարժումի դեսքի ծեվաչափի բահելու կգարձեմ որոշ մարդավարական մոդեցում կա, հավանաբար նաեւ փանակցություններու չերտալու կամ որոշ ճնշումներու չընդարգվելու իմաստով, բայց իր հերթին ասիկա դժվարացնե միջին լուծումի հանգելու փանակցությունը եւ փանակցային կորդնտացով ուրեմն երկ կողմանի օրեն ընկալելի ընդունելի լուծումներու հանգելու կորդնտաց։ Քրիստիան, նախ խոսեցար համայնքային թրության մասին, խոսք եղավ, այսօր Լիբանանը ղեկավարվի 3 համայնքներով, գլխավոր եւ բոլոր համայնքները ներգայացված բիդիլան կառավարության կամ խորհրդարանի մեջ։
ցուցարարները դակավին չեն հասկացած, որ անհնար է փլել այդ համագարկը, որովհետև ցանկացած համագարկի փլուզման բարակային պետք է նորը հրամցնես Հանրությանը, որը այսօր շատ վաղ է այդ մասին խոսել, և հստակ է, որ ցանկացած կոնսենսուսի, ցանկացած համաձայնության բարակային անոնք պիտի ընդունին որոշ սենք զիջումներ ու պիտի երտան, և կարելի պիտի լա բոլոր համայնքները ներկայացնել կառավարության մեջ։ Հստակ է նաև, որ հայության թիրքը միշտ դրական եղած է, Քրիստինե, նաև Լիբանանի քաղաքացիական ամենաթեժ օրերուն հայությունը կարողացավ ոսկի դարերով բանացև մկրել, որ կգոչվի դրական չեզոքություն։ Այսօր հայության 3 կուսակցություններն ալ ունին իրենց տաշնագիցները դեֆակտո, սակայն բոլորին հետ լավ հարաբերություններում են, և այդ մեկը ապահովություն մը կշնորհե լիբանանահայության անվտանգության և ապահովության առումով, և այդ մեկը անշուշտ դարիներու փորձ ունի, և բնական է, որ հայությունը հանգիստ ձևով կգարձեն, որ այս տակնաբենալ դուրս պիտի գա։ Այդպես է, չեզոքությունը իսկապես պահպանում են, դուք հենց այնտեղ եք ապրում։ Գիտեք, համայնքի պատասխանատուները և հարամվանական, և հոգևոր, և աշխարհական, քաղաքական կուսակցություններ հերթապար խորհրդակցություններում մեջ են, այդպես էլ կշարունակի, բայց կգարձեմ, որ ուրեմն այն բաղանջներով, որով սկսավ այս շարժումը, ժողովրդային շարժումը, կգարձեմ, որ այդ բաղանջները բոլորին գոհում է, զորակցերի բաղանջներ են, մանավանդ նաև գենցաղային խնդիրները, հարգային քաղաքականության թեմ բողոքի հիմնավորումները, սղաճի թեմ խնդիրները, կամ վարչակառավարման աբաշնոր ուրեմն իրավիճակի թեմ բողոքները, իրավունքները քաղաքացիական, այս բոլորը ընդհանրապես համալիբանանյան թաշտին գոմ է, ընդ որում նաև հայ քաղաքական կուսակցություններու կամ հայական բյուտենական շրջանակներու բոլորի գոմ է, ընկալելի, ոչ միայն ընկալելի, նաև զորակցելի առաջատրանքներ են։ Ամբողջ խնդիրը այն է, որ այս քաղաքական անցումը, ուրեմն ինչպես քիչ առաջ փորձեցի բացատրել, գդրուկ անցումները կգրնան որոշակի ցնցումներ առաջացնել, և այդ ցնցումներու հետևանքները կգրնան բարդ իրավիճակները ստեղծել, որտև ամբողջ համագարկը արմատավորված, շատ նրբանգատ ձևով դեղապաշխված, չափապաշիններ ճշտված, ամեն մեկ համայնքի յուրահատկությունները նկատի առնված, և գիտեք, լարվածությունը, որ կստեղծվի նման բարականերով, այդ միջհամայնքային լարվածությունն է, ներհամայնքային ալ մենք ականատեսեցինք, որ ներքրիստոնեական լարված իրավիճակը ստեղծվեցավ արջիվ։ Սել գուզեմ, որ այս բոլորը պետք է և համանատրականորեն, և օրինականորեն քննարկումի փուլերը անցնի, և փուլ առ փուլ հասնենք քաղաքացիական պետության գայացման գործընթացին։ Որ սենարը կարող է լինել հայերիս համար ձեռնտու, եթե հնարավոր շատ կարճ։ Նախ գուզեմ նշել, որ ինձ համար գլխավոր մտավախությունը ան է, որ այս բոլորը կգադարվին համաամերիկյան այս նոր փոթորիկին մեջ, մենք կտեսնենք նույն Իրաքի մեջ, կտեսնենք Իրանի մեջ, հետևաբար Լիբանանի քաղաքական գործիչները գոչված են այս փուլը հանգիստ ձևով անցնելու, մինչև հավանական համաձայնությունը Տեհրան-Վաշինգտոնի միջև։ Սակայն հստակ է, որ այդ քալիք փուլը գրնա դրական ասացություն ունենալ Լիբանանի վրա, սակայն այսօր այս դակնաբը որ կա պետք է շրջանցել։ Իսկ ինչ կվերաբերի հայության, հայությունն ալ, ինչպես բարոն Շահանը նշեց, այս դժվարություններու գողքին է, այսինքն քոհ է ցույցերեն, բայց և այնպես փուլ առ փուլ խնդիրը լուծելով և միայն համաձայնությամբ հարցերը սեղանին վրա տնելով է, որ Լիբանանը գրնա դուրս գալ այս տակնաբեն։ Լիբանանը, Քրիստինե, գնմանի ընտանիքի մը, որուն հայրը և մայրը եթե կժդված լան, եթե քենը լան, միջազգային հանրությունը պիտի ցերկ չեր գարե այդ երկրին, և այսօր գիտենք, որ գլխավոր հարցը դնդեսական տակնաբն է, հետևաբար առանց այդ ներքին համաձայնության անհնար է, որ Լիբանանը ոտքի գա այս։ Արոն Կանդահարյան, վերջին հարցը, պարզ է, որ միայն Լիբանանով չի սահմանափակվում այս ամենը, և Հեզբոլլահի գոյությունը խոսում է նաև արդեն արտաքին հետաքրքրությունների մասին, որքանով է հավանական իսկապես քաղաքացիական նոր պատերազմը։ Ուրեմն քաղաքագիտական վերլուծաբանության մեջ չի բացառվիր, և հատկապես վերջին մեկնաբանություններում, վերլուծումներում մեջ դեսանելի էր նաև նախատրյալներ դեպի այդ ուղղությունը։ Բայց կգարձեմ, որ ճարաչ միջազգային հնչեղության մասին խոսանք այս բոլորի,
ուրեմն առաջին անգամ երբ ուրեմն Միացյալ Նահանգներու արտգործնախարար Պոմպեոն հայտարարեց, որ պետք է աջակցիլ Իրաքի և Լիբանանի ժողովուրդներուն, հոմ ցերբազադելու համար Իրանյան աստեցութեն են, ուրեմն աջակցելու հիմնավորումը ցերբազադիլն էր Իրանյան աստեցութեն են։ Լիբանյան ցույցերում մեջ հակա-Իրանյան որևէ գոչ կամ գարկախոս չեր ընչած, ի տարբերություն Իրաքյան ցույցերում, բայց զուգահեռ կձելը Լիբանանի և Իրաքի ժողովուրդներուն փերեր, այսինքն միտում էր այդ երկուքը փերել նույն թաշ, նույն հարթություն, և այդ բոլորը ընկալել նաև կամ ուղղորդել, փորձել ուղղորդել դեպի, թեև ցուցարարները շատ զգուշ էին, որպեսզի որևէ քաղաքական շահարգումներու, հատկապես արդաքին շահարգումներու չծառայեն, նույնիսկ նաև հաստատած էին, որ իրենք որևէ արդաքին պետության հետ կապ չունին և այն, բայց երբ բարձ դարձուց ուրեմն Միացյալ Նահանգներու արդաքին գործոստ նախարարը, թե ինչ է պաշտոնական Վաշինգտոնի գեցվածքը, բնականաբար համարժեք բադասխան հայտարարություններ եղան և Իրանի կողմից, և նաև Լիբանանի մեջ գործող Ռուսաստանի Տաշնյան Թեսպանի կողմը, ասելու համար, որ շատ ծանր հետևանքներ կունենան այս շարժումի ցույցերը, եթե ուղղորդվին Միացյալ Նահանգներու քաղաքական գարկախոսերով, կամ բանջարեղեններով, կամ շրջանի մեջ վարած քաղաքականությամբ։ Ասել կուզեմ, որ այս միջազգային հնչեղությունը, միջազգային քաղաքական վերլուծապանության մեջ դարավ հոն, որ խնդիրը արևմուտքի, հատկապես Միացյալ Նահանգներու և Իրանի ասոցիացիոն կոդիներու բահբանման, փախման գեդերու կամ ընդհանուր շահերու փախման ընդհանուր կոնտեքստի մեջ է։ Գիտեք, այս բոլորեն առաջ Թրամփը հրավիրեց Ռուհանին, որպեսի հանդիպում տեղի ունենա, Ռուհանին մերժեց, որովհետև ամերիկյան պայմաններով վեր հանդիպումը, և այդ պայմանական ուրեմն մոտեցումը մերժեց, այդ համար այդ հանդիպումը չգայացավ պաստորեն։ Գենթադրեմ նաև, որ այդ հանդիպման նախապատրաստման ջնշումի միջոցներու գրնան ծառայեցվիլ այս բոլորը, ոչինչ բացառել հնարավոր չէ պաստորեն։ Ինչպես? Ոչինչ հնարավոր բացառել հնարավոր չէ։ Այո, բացառել չէ, հնարավոր չէ, որովհետև այլ դեպքերում բարակային մենք տեսանք, որ այդ քրետե լարված փախման գետին ընդհանուր նույնիսկ պատերազմական նախորիակի ընդհանուր իրավիճակը ստեղծվել են, հետո գդրուկ անցան բանակցային կորզընթացի, նկատի ունենամ Կորեայի բարակային։ Այսինքն ցել գուզեմ, որ կարելի է հանգարց հանդիպում գայանա և այդ բոլորի իբրև հետևանք, այս բարակային թրական հետևանք սկսենք մենք նաև Լիբանանի մեջ։ Շնորհակալություն, ահա այսպիսին էր Լիբանանի մասին մեր հատուկ թողարկումը։